Այնինչ մերը չէ վերադարձվելու է Ադրբեջանի լրագրողների հետ զրույցում, այս մասին ասել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը հավելելով. Նույն կերպ Ադրբեջանը պետք է վերադարձնի այն տարածքները, որոնք օկուպացրել է։ Ըստ նրա Երևանը որևէ քարտեզ չի համապատասխանեցնում Բաքվի հետ։ Հարցին, իսկ ադրբեջանցիները երբ են դուրս գալու Ջերմուկից եւ ինչու գործընթացն այնտեղից չսկսվեց, ԽՊ-ական պատգամավորն ասել է. Երբ հասնենք Ջերմուկ, ուզեցին Տավուշի 4 գյուղից սկսել։ Արմեն Խաչատրյանը նաեւ հայտարարել է, որ Ադրբեջանը լեգիտիմ հիմքեր է ստեղծում սադրիչ գործողություններ անելուց առաջ, բայց հիմա չի հաջողվում, քանի որ Եվրամիության դիտորդները ժամեր անց օբյեկտիվ իրականությունը ներկայացնում են աշխարհին։ Մեդիա հաբիտերեկություններով Արցախի հայաթափումից հետո այնտեղ մնացած հաշված հայերից Սարգիս Գալստյանը, որի մասին տեղեկություններ էին տարածվում, թե Բաքվի կողմից Ստեփանակերտի պարետ է նշանակվել, օրերս վերադարձել է Հայաստան։ Աղբյուրի տեղեկություններով ազգային անվտանգության ծառայությունը Գորիսում ձերբակալել է Գալստյանին։ Սարգիս Գալստյանի եղբորորդին Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանն այսօր ԵՄ-ի հետ զրույցում նշել է, որ արդեն քանի ամիս է հորեղբորիս տեղեկություններ չունի։ Նա նշել է, Սարգիս Գալստյանն Արցախում մնացել էր կնոջ հետ։ Խաչիկ գյուղի վարչական ղեկավարի խնդրանքով Հայաստանում Եվրամիության առաքելությունը հետևել է տեղի գյուղատնտեսական աշխատանքներին գյուղացիների անվտանգության զգացողությունն ամրապնդելու համար, X-ում գրել է առաքելությունը։ Մենք շարունակում ենք ամենօրյա պարեկային շրջայցերը Հայաստանում Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով, մեր դիտորդները հաղորդում են, որ երկրի սահմանային շրջաններում հանգիստ իրավիճակ է, ասվում է Եվրոպական առաքելության հաղորդագրությունում։ Կալիֆոռնիա նահանգի Գլենդել քաղաքում տեղի ունեցած քաղաքային խորհրդի ընտրությունների արդյունքներով քաղաքապետը ընտրվել Էլենա Սատրյանը, որպես առաջին կին թեկնածու քաղաքային խորհրդում ամենաշատ ձայները նա ստացել էր 2022 թվականին։ Այս անգամ Էլենա Սատրյանը դարձել է առաջին ամերիկահայ կինը, որը զբաղեցրել է Լոս Անջելեսի մեծությամբ 4-րդ քաղաքի Գլենդելի քաղաքապետի պաշտոնը։ Մերձ Մոսկովյան Կրոկուս Սիթի Հոլում տեղի ունեցած ահաբեկչությունից երկու շաբաթ առաջ Ռուսաստանին Միացյալ Նահանգների հետախուզության կողմից արված զգուշացման մեջ նշված է եղել համերգասրահը, գրել է Washington Post-ը։ Ըստ պարբերականի ամերիկացի պաշտոնյաները Մոսկվային հայտնել էին, որ Իսլամական պետությունը հարձակում է ծրագրում և պոտենցիալ թիրախը Կրոկուս Սիթի Հոլն է։ Զգուշացման մեջ հարձակման կոնկրետ ժամկետ նշված չի եղել, սակայն ասվել է, որ այն կարող է տեղի ունենալ օրերի ընթացքում։ Մարտի 22-ին Կրոկուս Սիթի Հոլում տեղի ունեցած ահաբեկչության հետևանքով վերջին տվյալներով 144 մարդ է զոհվել։ Ապրիլի 5-ից Ղրղզստանում կդադարեն գործել ռուսական միջազգային վճարային համակարգի քարտերը, հայտնել է Ղրղզստանի ազգային վճարային համակարգի օպերատոր L-Card միջբանկային պրոցեսինգային կենտրոնը։ Վճարը ամերիկյան պատժամիջոցներն են, նշվում է, որ միջ քարտերից օգտվողներին այլևս հասանելի չեն լինի post-terminal-ներում անկանխիկ վճարումները, բանկոմատներից գումարի կանխիկացումը, քարտից քարտ փոխանցումները եւ ինտերնետ վճարումները։ Հիշեցնենք, ռուսական միջ քարտերը մարտի 30-ից չեն սպասարկվում նաեւ հայաստանի բանկերի կողմից բացառությամբ ՎՏԲ Հայաստան բանկի ենթակառուցված Վլադիմիր Զելենսկին ստորագրել է օրենքը, որ նիջեցնում է զորահավաքի ենթակա Ուկրաինայի քաղաքացիների նվազագույն տարիքը 27-ից դարձնելով 25 տարեկան։ Օրենքը Գերագույն Ռադայի հավանությանն է արժանացել դեռևս անցած տարվա մայիսին։ Ավելի վաղ լրատվամիջոցները հաղորդել էին, որ Զելենսկին տատանվում է օրենքը ստորագրելու հարցում, զինվորականներից պահանջելով մարտադաշտում մոբիլիզացվածների տեղակայման մանրամասն պլան։